Ուզում եմ ներկայացնել նաև մեկ տարբերակ, ևս երբ չկա դիագնոստիկայի ծրագիրը կամ սարքը մեքենայի միացնելու համար, որպեսզի կողմնորոշվենք, թե որ կատուշկայից կամ սվեչայից է խնդիրը, կա նաև այսպիսի գործիք, որը միացնում ենք կատուշկային, այն ծառայում է որպես սվեչայի փոխարինող եւ այսպիսի ռեգուլիրովկայով տեսնում ենք, թե որքան հեռավորության վրա է խփում կայծը։ Կայծը 10 ատմոսֆեր ճնշման ժամանակ 1000 վոլտը կարողանում է անցնել 1 մմ տարածություն։ Հետևաբար մեր կատուշկաները, քանի որ 30 կՎտ-ի են ըստ իրանց պարամետրերի, այն պետք է խփի մոտավորապես 3 սանտիմետր տարածություն, երբ ճնշում չկա։ Հետևաբար հեշտ կողմնորոշվելու համար կատուշկայից է խնդիրը, թե սվեչայից, կարող ենք միացնել սվեչայի փոխարեն այս սարքը կատուշկային, իսկ մյուս ծայրը ավտոյի մասային։ Իսկ եթե ունեք նաև այսպիսի սարք, այն ծառայում է որպես մեքենայի շարժիչ կառավարող համակարգչի փոխարինող սարք, կարող ենք այս սարքին միացնել կատուշկան եւ առանց մեքենայի մոտ գտնվելու փորձարկել։ Մի խոսքով այս սարքը պետք է, երբ չունենք սա, կարող ենք փորձարկել մեքենայում, մեքենայի մոտ, իսկ այս սարքի առկայության դեպքում կարող ենք ամեն ինչը փորձարկել տանը, ոչ մեքենայի մոտ։ Սկսենք ստուգելը։ Միացնում ենք այս երկու սարքերն իրար հետ։ Ինչպես տեսնում ենք, ոչ մի ռեակցիա չկա։ Այժմ մոտիկացնենք տարածությունը եւ տեսնենք, երբ է սկսում կայծ տալ։ Կայծը սկսեց առաջանել 2 սանտիմետր ավելի 2 սանտիմետրից, բայց շատ թույլ։ Անգամ ամենամոտիկ տարածությունում այն շատ թույլ է։ Խոսքով 2 սանտիմետրից սկսեց այն էլ թույլ։ Իսկ մոտավոր այն տալիս է 20000 վոլտ լավագույն դեպքում։ Սա մեր վնասված կատուշկան էր, որը չէր աշխատում մեքենայի վրա։ Այժմ տեղադրենք մեքենայի վրա գտնվող մեկ այլ կատուշկա, որը խնդիր չէր ցույց տալիս դիագնոստիկայի ժամանակ։ Այժմ միացնենք սարքը։ Եվ ինչ ենք տեսնում, որ այն ավելի ուժեղ է խփում, անգամ 3 սանտիմետր հեռավորության վրա, ավելի ենք հեռացնում,
կամ 4 սանտիմետր հեռավորության վրա այն կարծեխոփում է, այսինքն մոտ 4 կՎտ հոսանքի այն արտադրում։ Այս կատուշկան իդեալական վիճակում է գտնվում։ Այժմ ստուգենք մեկ այլ կատուշկա, որը նորն է։ Սանոր կատուշկան է, որը 3 սանտիմետր հեռավորությունը հանգիստ հաղթահարում է, այսինքն այն նույնպես նորմալ վիճակում է։ Այն նույնպես մոտավոր 4 սանտիմետր կարողանում է նորմալ տարածություն հաղթահարել, հետևաբար այն նույնպես տալիս է մոտ 4 կՎտ հոսանք։ Խոսքով այս երկու կատուշկաները լրիվ նորմալ վիճակում են և տալիս են 4 կՎտ լարում, իսկ այս կատուշկան մինչև 20 էր, այն էլ շատ թույլ ամպերաժ է։ Հետևաբար այս կատուշկան չի աշխատում, այն պետք է փոխարինել։ Այս նույն կերպով կարող ենք ստուգել բոլոր կատուշկաները և համոզվել կամ գտնել խնդիրը, թե ինչու է, որ մեքենան աշխատում է ոչ նորմալ, այլ պերեգոներով։ Այս երկու սարքերի կամ անգամ այս մեկ սարքի ունենալու դեպքում կարելի է նաև գնել ոչ նոր կասկածելի ծագումով կատուշկաներ, այլ նաև օգտագործած մեքենայի վրից հանած կատուշկաներ, որոնք փորձելուց հետո, եթե այն նորմալ աշխատում է, տեղադրել օրիգինալ, բայց օգտագործված կատուշկաները։ Մի խոսքով, մեր մեքենայի ոչ նորմալ աշխատելու պատճառը կատուշկան էր, այլ ոչ թե սվեչան կամ մուշտուկը։ Հետևաբար պետք է փոխվի ընդհանուր կատուշկան։